Բարի երեկո, հարգելի հեռուստատեսի տողներ։ Եթերում Press Կենտրոն հարցազրույցն է։ Այսօր 2024 թվականի մեր առաջին թողարկումն է եւ մեր հյուրն է տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Շնորհակալ եմ, պարոն Պարսյան, մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Պարսյան, նախ մեր զրույցը սկսենք ամփոփելով նախորդ տարին, հասկանանք, որոնք են եղել այն տնտեսական ցուցանիշները, որոնք մենք ունեցել ենք։ Ինչպիսի ձեռքբերումներ ենք ունեցել եւ ինչպիսի բացթողումներ ենք ունեցել, ինչու՞ չէ նաեւ քննարկենք ընթացիկ տարվա միտումները։ Առհասարակ կենտրոնամետ փորձագետները, ֆինանսական բլոկի պատասխանատու պաշտոնյաները այսպես տարբեր կարծիքներ էին արտահայտում, որ 2023 թվականը Հայաստանի համար սրընթաց զարգացման տարի է եղել։ Արդյոք դուք կիսում եք այս տեսակետը, թե ոչ, և տնտեսական ոլորտի, հա, որ ցուցանիշներն են ֆունդամենտալ հիմք տալիս այս տեսակետի համար։ Ցանկացած պարագայում ցանկացած ցուցանիշ պատկանում է տվյալ պահի իշխանությանը։ Այսինքն մենք պետք է փորձենք կասկածի տակ դնել ու նա պատկանում այս ցուցանիշ։ Իրենց ժամանակն է իրենց է պատկանում, որովհետև երբեմն այսպիսի խանդի դրսևորումներ կա, որ մենք ենք այս ցուցանիշի դա, հա, դուք եք, այսինքն դա դնենք մի կողմ եւ արդեն կոնկրետ ցուցանիշների անդրադառն ենք, հա։ Այս կառավարությունը նախատեսել է, որ 2023 թվականի համար տնտեսական աճ պետք է ապահովել 7%, պետական բյուջեով այդ թիվն է դրված, եւ նույնիսկ այս 7%-ի պարագայում դա խիստ անիրատեսական էր թվում, հաշվի առնելով ընդհանուր ռիսկերը եւ անցած տարվա երկնիշ տնտեսական աճ, այսինքն երկնիշ տնտեսական աճի վրա 7%-անոց աճ էին ուզում։ Այս տարի աննախադեպ, ինչպես իրենք են սիրուն ասել, իրավիճակ ունեցան, քանի որ անցած տարվա համատ ունեցանք բավականին լուրջ վերարտահման ծավալներ, որը նպաստեց, որ մեր տնտեսական ակտիվությունը արդեն նոյեմբերի դրությամբ կազմեց 9.4%։ Իմ կարծիքով այս 2023 թիվը փակենք մոտ 9% տնտեսական ակտիվության կամ հնայի աճի ցուցանիշով, որը դարձյալ բարձր ցուցանիշ է հաշվի առնելով վերջին տարիների ընդհանուր իրավիճակը։ Այս աճից զատ մեզ համար շատ կարևոր է հասկանալ այս աճը որ ոլորտներն են ապավել, քանի որ երբ որ խոսում ենք տնտեսական աճի մասին, մենք պետք է հասկանանք այդ բացվածքը։ Իսկ այդ բացվածքը բավականին մտահոգիչ է, քանի որ այդ աճը հիմնականում ապահովել է ծառայության ոլորտը 24.3%-ով։ Առևտրի ոլորտը 24.3%, ծառայության ոլորտը 11.1%, շինարարությունը 15%, բավականին համեստ աճ են արձանագրել արդյունաբերությունը 2.1% և գյուղատնտեսությունը 0-ի մոտ։ Եթե առանձնացնենք գյուղատնտեսությունը եւ արդյունաբերությունը, մնացածը հիմնականում արտաքին գործոններով է պայմանավորված։ Հայաստանը եւ Նիկոլ Փաշինյանը ըստ էության կարողացել են օգտվել 2022 եւ 2023 թվականներին ռուսական բաժամիջոցներից եւ հիմնական այս տնտեսական հրաշքը դա է։ Որքան էլ որ տարօրինակ հնչի, բայց այս տնտեսական հրաշքը ճակերտավոր պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի հակառուսականությամբ։ Ինչ է տեղ ունեցել։ Ռուսական տարբեր ապրանքներ գալիս են Հայաստան եւ արտանվում են այլ երկրներ, օրինակ ադամանդը, ոսկին, եւ տարբեր ապրանքներ գալիս են Հայաստան, արտանվում են Ռուսաստան, օրինակ ավտոմեքենաները, սարքավորումները եւ այլն։ Նիկոլ Փաշինյանը մի կողմից խոսում է հակառուսական կամ բանով, հա, քաղաքականությամբ, բայց մյուս կողմից էլ նպաստում է ռուսական տնտեսության համար կարևոր ապրանքների մատակարարման կամ այդ ապրանքների արտահանման։ Եթե մի իրավիճակ նշենք, որ օրինակ ինքը պրոռուսական, այսպես ասած, քաղաքականության գծի մեջ է լինում, այդ դեպքում օր առաջ սանկցիաներ կիրառվելու Հայաստանի տնտեսության նկատմամբ։ Այսինքն մենք փորձում ենք տնտեսությունը զատել քաղաքականությունից, բայց այդպես չէ։ Իրական կյանքը այնպիսին է, որ քաղաքական այս պրոցեսները Նիկոլ Փաշինյանը կարողանում է, այսպես ասած, գեներացնել։ Այսինքն գոհ են եւ ռուսները, եւ արևմուտքը։ Այսինքն դրա հաշվին Հայաստանը կարողանում է տնտեսական աճ ապահովել։ Այն օրը, երբ որ
այս կողմերից մեկը դժգոհ եղավ, մեր տնտեսականաճը միանգամից անկում է լինել։ Այսինքն սա արտաքին գործոններով, երկու արտաքին գործոններով է պայմանավորված այս տնտեսականաճը։ Իմ հարցադրումը հենց դա էր, պարոն Պարսյան, այսինքն մի տեսակ տպավորություն է, որ մենք ինքնախապեյությամբ ենք զբաղված, երբ հայտարարում ենք, որ սրընթաց կամ աննախադեպ աճ ենք ունեցել, որովհետև պատահական չէ, չէ՞, մեր հարևան Վրաստանի Հանրապետությունը ևս երկար տարիների, այսպես տնտեսական անկումից հետո երկնիշ տնտեսական աճ է գրանցել։ Այսինքն ռուս-ուկրաինական հակամարտություն, ռուսական սանկցիաներ, սա բոլորին է պարզ։ Այդ դեպքում ստեղ մի քանի երկրներ կարողացել են օգտվել։ Վրաստանը, Վրաստանը, Հայաստանը, Թուրքիան, այսինքն հիմնական օգտվողներն են այս իրավիճակից։ Հայաստանի պարագայում, որովհետև Հայաստանը հանդիսանում է նաև ԵԱՏՄ անդամ երկիր, դա բավականին նպաստավոր պայմաններ է ստեղծում։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ այս տնտեսական աճը Հայաստանի ներքին գործոններով պայմանավորված չէ, սա մեկ օրում ուղղակի անհետանալու է։ Այս տնտեսական աճի շատ քիչ թվով մարդիկ են օգտվել։ Մի օրինակ բերեմ, 2022 թվականին Հայաստանի տնտեսական ակտիվությունը կազմեց 12.6%, սակայն այդ նույն տարվա ընթացքում աղքատությունը 24.8% էր։ Ծայրահեղ աղքատների թիմը 1.2%, այսինքն ընդամենը 21-ի նկատմամբ աղքատների թիվը կրճատվել է ընդամենը 1.7%-ով։ Այսինքն մի կողմից 12.6%, բայց աղքատությունը ընդամենը 1.7%-ով էր, հա, կրճատվել։ Այսինքն պետք է արձանագրենք, որ այդ եկամուտների վերաբաշխումը շատ անարդար ձևով է իրականացվել և 2022-ին, և 2023-ին։ Եվ դա է պատճառը, որ օրինակ հասարակության մի ստվար զանգված չի զգում, հա, այդ տնտեսական երկնիշ աննախադեպ տնտեսական աճ, այո, որ թոշակների որոշակի բարձրացում կա, աշխատավարձերի բարձրացում կա, իսկ պետք է մենք ամբողջ մեր տնտեսական իրավիճակը սև գույնով ներկայացնենք, տարբեր գույներ կան, հա, այս ներկապնակում, և լավին լավ, վատին վատ պետք է ասենք, բայց այդ ամենը երկարաժամկետ, որական կան տնտեսության մեջ փոփոխություններ չի առաջացնում։ Սա պետք է հասկանան, և Նիկոլ Փաշինյանը, երբ որ բերում է, հա, այդ օրակարգը, աննախադեպություն և այլը, ինքը մեր տնտեսության մեջ որակական փոփոխություններ չի բերել։ Ավելին, ավելի մեծ կախվածություն է, օրինակ, Հայաստանի տնտեսությունը ձեռք բերել տարբեր կենտրոններից։ Օրինակ, մինչև 21 թվականը 31% էր մեր արտահանումը Ռուսաստան, հիմա 51% է արտահանումը։ Հիմա մեր արտահանման մեջ հիմնական ապրանքներն են կազմում ադամանդը, ոսկին և ավտոմեքենաները, սրանցից ոչ մեկը մենք չենք արտադրում։ Ակնհայտ է, չէ՞, սա մեր հետ կապ չունեցող ապրանքներ են, սրանք չենք արտադրում։ Մի ուշագրավությանիշ ասեմ, նոյեմբեր ամսին Հայաստանի ոսկերչության ծավալը 13.7 անգամ ավելացավ, այսինքն մոտ 14% աճ արձանագրեց։ Ակնհայտ է, որ մենք այդպիսի հզորություն չունենք, ուղղակի տարբեր ոսկին, ռուսական ոսկեզարդը եւ այլը եկել են Հայաստան կամ ոսկե ձուլակը եկել են Հայաստան եւ արտահանվել են այլ երկրներ։ Նույնն էլ ադամանդը։ Օրինակ անցած տարվա 10 ամիսների հաշվարկով Հայաստանից արտահանվել է 3.6 միլիոն կարատ ադամանդ, բայց Հայաստան այդքան ադամանդ մշակելու հզորություններ չունի։ Դարձյալ վերարտանում ենք ավտոմեքենաների պարագայում, սարքավորումներ, հեռախոսներ դեպի Ռուսաստան են կարտան։ Այսինքն Հայաստանը դարձել է, այսպես ասած, տնտեսական սանկցիաների խուսափման մի տարանցիկ օջախ, որը ուշ թե շուտ փակելու են այդ օջախը։ Այս պահին քաղաքական պայմանավորվածություն կա Արևմուտքի և Ռուսաստանի միջև, այդ օջախը թողում են։ Այն երբ որ որոշում եղա, մեկ օրում կփակեն։ Շատ լավ, ամբողջովին պատկերացրեցինք իրավիճակը, թեպետ առանց այդ էլ, պարոն Պարսյան, բոլորիս համար հասկանալի էր, որ արտածին գործոններով է պայմանավորված։ Հիմա փորձենք մի պահ պատկերացնել, որ այս արտաքին և արտածին գործոնները շարունակվում են, և այս կառավարությունը հաջողվում է նաև, հա, այս տարվա, այսպես ասենք, տնտեսական աճը ապահովել, ինչ որ ներկայացրել են 7%, հա։ Բայց փորձենք գնալ դրա խորքերը, որի մասին դուք հենց առաջին հարցադրման պատասխանեցիք։ Մեքենաների վերարտահանում, դրսից եկող տրանսֆերտներ, ռուս ռեզիդենտներ եւ այլն եւ այլն։ Օքեյ, պատկերացնենք, ինչ որ մի տարբերակով շարունակվում են նաեւ այս տարի։ Բայց չէ՞ որ ցանկացած երկրի տնտեսության հիմքը արդյունաբերությունն է եւ արտադրությունը։ Դուք ինքներդ նշեցիք արդյունաբերության ցուցանիշների մասին, գյուղատնտեսության ցուցանիշի մասին, որը օրինակ ինձ այս պահին այսպես շատ խիստ մտահոգեց, հա,
2%-ից ցածրեր յուրաքանչյուր ոլորտին։ Սա ինչ ազդակ է։ Մենք, որ հարուստ այսպես երկրի փորձ ունեն գյուղատնտեսական մրգերի ընդհանրապես, հա, գյուղ մթերքի արտահանման, մշակման, ինչ ենք սրանով մենք փոխանցում մեր գյուղացիներին, մեր գյուղատնտեսներին, եւ այս ամենը ինչ հետևանք կունենա արդեն երկարաժամկետ պրոցեսում մեր հայրենակիցների համար։ Վերջի 2 տարիների ընթացքում մենք գյուղ ոլորտում ունենք բավականին մտահոգիչ ցուցանիշներ։ Դա նաեւ այս տարի արձանագրվեց, հատկապես անասնապահության ոլորտում մենք ունենք 4%-անոց անկում, եւ օրինակ մսամթերքի կատամթերքի գների բարձրացումը եւ այլը նաեւ դրանով է պայմանավորված։ Ինչի՞ խելացի անասնագոմերի ծրագիրը չաշխատեց։ Իրականության մեջ ոչ, չաշխատեց, որովհետեւ մենք ունենք կառավարման բավականին լուրջ արդյունավետության խնդիր։ Պետական պաշտոնյաները, պետական ծրագրերը թերակատարում են այս ամենը տարիներ շարունակ, պատասխանատուներ չկան։ Կառավարությունը թվում է, որ նրանք գյուղ վարկեր սուբսիդավորելով կարող են ընդամենը ապահովել տնտեսական գործընթացներ, պրոցեսներ, բայց դա բավարար չէ։ Արդյունաբերության մասով նշեմ, այստեղ բավականին մտահոգիչ իրավիճակ ունենք։ Այս 2%-անոց աճը պայմանավորված է նոյեմբեր ամսվա ոսկեշության ծավալների կտրուկ աճով, եթե սա էլ չներ, մենք անկում ենք ունենալու արդյունաբերության ոլորտում։ Իսկ արդյունաբերության ոլորտում անկում կա Հայաստանի համար այցեքարտ հանդիսացող ոլորտներում, ինչպիսի կօրինակ կատամթերքի արտադրությունը, մսամթերքի, օղու, կոնյակի նաև ոլորտներում ունենք անկում, արտադրության անկում։ Այս անկումը պայմանավորված է ինչպես ներքին, այնպես էլ արտաքին գործոններով։ Մեր արժևորված դրամի պայմաններում մեր ապրանքը մրցունակ չէ նույնիսկ մեր շուկայում։ Եթե ուշադրություն դարձրել եք, վերջին տարվա ընթացում կտրուկ ավելացել են ներկրվող ապրանքների քանակությունը, եւ նրանք մեր տեղական արտադրողներին շուկայից դուրս են մղում։ Սա հենց ամենաբացասական տենդենսն է, որ նկատվում է։ Կարծես թե 12%-անոց 9%-անոց տնտեսական աճ ունենք, բայց տեղական արդյունաբերությունը մեռնում է։ Սա տնտեսագիտության տեսության մեջ հայտնի հոլանդական հիվանդություն հասկացում կա, երբ որ մի տնտեսության մի ճյուղ աճում է, բայց մյուս ճյուղերին վնաս հասցնում ըստ էության։ Հիմա մենք այդ իրավիճակում ենք, 2024 թվականը դարձյալ ամբողջությամբ հիմնված է այս արտաքին գործոնների վրա։ Կշարունակենք վերաարտահանում, տրանսֆերտները կունենանք, IT ոլորտը այստեղից կաշխատի եւ այլ։ Այս ամենին պետք է գումարել նաեւ նոր, այսպես ասած, գործոն ամուսարի շահագործումը։ Այսինքն գործող իշխանությունները նախատեսում են, որ 2024 թվականին իրենք պետք է ամուսարը շահագործեն, որը կնպաստի, որ 1%-ի չափով օրինակ տնտեսական աճ ապահովեն։ Այսինքն սա նաև իրենց ռեզերվներից մեկն է, որ նրանք ուզում են օգտագործել։ Թե որքանով դա նրանց կհաջողվի, թե ոչ, կախված է ամբողջությամբ արտաքին գործոններով։ Նրանք այնպիսի տնային աշխատանք չեն արել, այնպիսի հիմքեր չեն դրել, որ դարձյալ 7%-անոց տնտեսական աճ կարող է ապահովել 2024-ին։ Լավ, եթե մի կողմ թողնենք այդ արտաքին գործոնները, լավ, մենք ինչ է դատա պարտված ենք եւ չենք կարող այսպես մեր ներքին, հա, ինչպես դուք ասցիք, թե արդյունաբերության, թե արտադրության ոլորտում որևէ ծրագրեր առաջ քաշել։ Ներքին գործոններով տնտեսական աճ ապահովելու համար պետք է գնալ բավականին լուրջ, բարդ, արմատական բարեփոխումներ երկրի ներսում։ Օրինակ նույն արդյունաբերության ոլորտում մենք պետք է փորձենք եվրոպական ստանդարտները դնել, չափորոշիչները դնել, որ մեր ապրանքը նաև կարողանանք սպառել եվրոպական շուկայում կամ համաշխարհային շուկայում։ Բայց այդ գործը չի արվում։ Ընդհանրապես տնտեսական բարեփոխում, արմատական փոփոխություններ հենց պետք է անել լավ ժամանակ, հա, օրինակ մենք ունենք տնտեսական աճ, հա, երկնիշ, պետք է հիմա փորձել տնտեսական բարեփոխումներ, արմատական ցավոտ։ Իսկ ինչու՞ չի արվում այսպես։ Իրենք այս պահին թուրք են տալիս, այսպես ասած, իրենց պոպուլիզմին չեն ուզում ոչ մեկին նեղացնել, եւ երկրորդն էլ նրանք այդպիսի մոտիվացիա չունեն եւ այդպիսի նաեւ տեսլական չունեն, այսինքն աշխարհայաց չունեն, որ փորձեն տնտեսության մեջ ինչ-որ որակական փոփոխություններ բերեն։ Իրենք ինչ ասում էին, որ պետք է անեն, ճիշտ հակառակն են, կախվածությունը մեծացնում են, արտաքին գործոններից արտահանումը կենտրոնացնում են, սպառումը անվերահսկելի աճ են արձանագրում, այսինքն
արտադրություն չկա, բայց սպառումը ավելանում է։ Այսինքն տարբեր պրոցեսներ են անում, որոնք իրենց հայտարարածին ճիշտ հակառակն է։ Եվ իրենք տնտեսական գործընթացները, պետական կառավարման երևույթները նայում են իրենց պոպուլիզմի այդ պրիզմայով, ինչը կարծում եմ տեղին չի։ Հենց դրա վառ օրինակը վերջերս նույն Փաշինյանի դպրոցների այցը, հա, երբ որ ինքը դպրոցներ էր այցելում, անորակ շինարական աշխատանքներ էր ցույց տալիս տարբեր կախիչներ, ամրաններ եւ այլն, բայց մորան ոչ մեկ չփորձեց նույն կառավարության, նույն Փաշինյան այլ հարց տալ։ Այսինքն ինքը խոսում է այս կամ այն կախիչի որակի մասին, բայց ոչ մեկ հարց չի տալի, որ կառավարությունը ձախողել է դպրոցաշինության ծրագիրը առհասարակ։ Այդ կառավարությունը խոստացել է, որ 5 տարիների ընթացքում պետք է 300 դպրոց կառուցվի։ 2023 թվականի կապիտալ ծախսերի ծրագրով դպրոցաշինության ծրագրերը, կրթության ոլորտի ծրագրերը թերակատարվել են 71%-ով։ Այսինքն իրենց այդ 300 դպրոցները չեն կառուցվել, հա, դրա մի մասը, որ պետք է կառուցվի, չի կառուցվել։ Բայց հիմա ինքը վերցրել է մի հատ կախիչ եւ ամբողջ մարդկանց ուշադրությունը դրա շուրջ է կենտրոնացնում։ Ոչ մեկ չի փորձում կառավարման որակի մասին խոսել, դրա նկատմամբ պահանջ դնել։ Եվ սա է ամենավատը, հա, այսինքն մենք մանիպուլացվում ենք, այսպես ասած, ոչ էական 10-րդական նշանակության երևույթներով, բաց թողում կառավարման արդյունավետությունը, պետական ծախսերի ծրագրերի թերակատարումը։ Նույն Փաշինյանն ու կառավարության նիստի ժամանակ նույն Տիկին Անդրեասյանն ասի, ինչու ես թերակատարել 71%-ով քո կապիտալ ծախսերի ծրագիրը։ Ինչ է նշանակում ցնցուղը վերցնել, տալ ձեռը, գնա ճշտի։ Դա ինչ ճշտելու բան է։ Ավելի լավ է ինքդ ավելի գլոբալ հարցերով զբաղվի։ Շատ լավ, գանք մեկ այլ կարևոր խնդրի, որը նաև այս օրերին ես նկատեցի, այսպես խիստ քննարկման առարկա է, եւ տնտեսագետներ, բազմաթիվ փորձագետներ այս մասին դարձյալ ահազանգում են։ Պարենային անվտանգության մասին է խոսքը։ Այս հակամարտությունների ֆոնին աշխարհում, հա, առհասարակ բոլոր երկրները կարծես թե փորձեցին պարենային անվտանգության խնդրի կարգավորման որոշակի այսպես կարգավորումներ մտցնել, հա, իրենց երկրներում, բացի Հայաստանից։ Այո, հատկապես COVID-ի շրջանից հետո։ Բացի Հայաստանից, թեպետ չէ ներեղություն, Հայաստանը 2023 թվականի տարեվերջին դեկտեմբերին անվտանգության խորհրդի նիստից հետո հայտարարությամբ հանդես եկավ, որ իթիվս այլ հարցերի քննարկվել են նաև արենային անվտանգության խնդիրների կարգավորման հարցը։ Գոնե հայտարարություն եղել է, բայց 2020 թվականից հետո եղել է որևէ այսպես գործառնական քայլ այս խնդրի կարգավորման համար։ Ինչի եմ շեշտում 2020 թվականի, պարոն Պարսյան, որպեսզի մեր հեռուստադիտողների համար էլ, հա, պարզ լինի, որովհետև հացահատիկների ցանկատարածությունները, հա, բոլորը Արցախից էր, մեծամասամբ ապահովում էր Արցախը, այո, զգալի մասը, ցավոք այսօր այդ հնարավորությունը արդեն չունենք, եւ փաստացի ստացվում է, որ գործառնական քայլ էլ կարծես թե չեն կարել։ Եթե ես եմ բաց թողել, կխնդրեմ, որ դուք ուղեք։ Ավելին մի ցուցանիշ եմ էսպես, հա, ես դուրս բերել, փորձենք սա էլ։ Ուրեմն, նայեք, Ռուսաստանից եկող ծորենն էլ ինքնարժեքով ստացվում է շատ ավելի ցածր է, քան Հայաստանում արտադրվողը։ 1 կիլոգրամը Ռուսաստանից եկողինը մոտ 70 դրամ է, Հայաստանում արտադրվողը մոտ 100 դրամ։ Էլով ծորեն կցանի այսքանից հետո մեր հայրենակիցներից, եթե կառավարությունը չսուբսիդավորի, պարոն Պարսյան։ Այս կառավարությունը ըստ էության չէլ փորձում յուղատնտեսությամբ զբաղվի, էկոնոմիկայի նախարարը խորհուրդ է տալիս, եթե չեք կամ յուղատնտեսությամբ զբաղվեք, եկեք տաքսի քշեք քաղաքում։ Այսինքն իրենց տրամաբանությունը դա է, այսինքն եթե ձեռնտու չի այս պահին, ուրեմն պետք է դրանից հրաժարվել։ Այս պրիմիտիվ տրամաբանությամբ տնտեսական, սոցիալական քաղաքականություն չի կարողվա, սա առևտրականի հոգեբանությունն է, որը ճիշտ չի։ Մենք պետք է ավել երկարաժամկետ նայենք հարցերին, հատկապես պարենային անվտանգության հարցերին։ Նույն COVID-ի ժամանակ պարզ դարձավ, որ երկրները, երբ որ գալիս է ճգնաժամը, փակում են տնտեսությունները, եւ առաջին հերթին մտածում են իրենց ներքին սպառողների բավարարման
մասին։ Հայաստանը նույնպես պետք է դրանով զբաղվի, բայց մեր պարենային անվտանգության հարցը բավականին մտահոգիչ է։ Օրինակ ծորենի դեպքում մենք կարող ենք մեր ներքին ծորենով բավարարել ներքին սպառումը մոտավորապես 1/4-ով։ Մենք մեր ծորենը ներկրում ենք Ռուսաստանի դաշտությունից, 99%-ը ապահովում է Ռուսաստանի դաշտությունը։ Նույն իրավիճակը նաև այլ ապրանքների դեպքում, հա, նույնիսկ մսամթերքի դեպքում, հավի մսի եւ այլ ապրանքների դեպքում։ Պարոն Պարսյան, մենք անընդհատ շատ ներողություն պատերազմների մեջ գտնվող երկիր ենք։ Եթե հանկարծ այնպես ստացվի, որ մի օր լոգիստիկ առումով չկարողանանք ներկրել, ո՞վ է կրելու պատասխանատվությունը այս ամենի։ Միանշանակ այստեղ պատասխանատվությունը պետք է գրի իշխանությունը տվյալ պահի դրությամբ եւ մեր ներքին, հա, պաշարները կարող է մեզ ապահովել ընդամենը մի քանի ամիս։ Դրանից հետո մենք պետք է փորձենք մատակարման հարցը լուծել։ Այստեղ ամենահիմնական խնդիրը կարող է նրանում, որ կառավարությունը պետք է այդ ներքին կարողությունները ավելացնել։ Մեր գյուղատնտեսական հողատարածքների 40%-ը չի մշակվում։ Մենք ունենք բավականին լուրջ խնդիրներ անասնապահության ոլորտում։ Պետական ծրագրերը անարդյունավետ են այս ուղղությամբ։ Այսինքն բազմաթիվ հարցեր կան, որոնք վերանայման կարիք ունեն։ Նոր որակի գյուղատնտեսությունը հարկավոր մեզ։ Բայց այս պահին կառավարությունը այլ հարցերով է զբաղված, իրենք նախընտրական գործընթացների մեջ են կարծես թե։ Նույն օրինակ գնում է Փաշինյանը մարս դպրոցի հարցերով, բայց երբեք չենք տեսնի, որ նույն կառավարության թիվ 1-ը գնա նույն գյուղատնտեսության հարցերով փորձի զբաղվի, ինչ որ օրինակ գյուղատնտեսությունը անկում հենց տվյալ մարզում, թո այդպիսի գլոբալ հարցերով զբաղվեն, կտեսնենք պարենային անվտանգության խնդիրը ինչպես է լուծվում, ինչպեսի առաջնահերթություն է դիտարկվում։ Կառավարությունը պետք է երաշիք տա գյուղացուն այս կամ այն ապրանքի գնի մասով, որովհետև գաղտնիք չէ, որ Հայաստանում կա մի շարք ոլորտներ, որտեղ կան խոշոր, հիմա ընդունված ասել սեփականատերեր, գործարարեր, որոնք մեծ քանակությամբ ծորեն կարող են ներկրել եւ գինգցել շուկայում, այսինքն ուղղակի դեպինգ անել շուկայում եւ տեղական արտադրությունը սննկացնել։ 1-2 տարի եթե այդպիսի գործընթաց տեղ ունենա, գյուղացին էլ ծորեն չի ցանի։ Այդ երաշիքը պետությունը պետք է տա զսպի տարբեր խոշոր օլիգարխներին, այսպես իրենց ախորժակը, նրանք անընդհատ փորձում են իրենց շուկան մեծացնել, նա չի հետաքրքրում տեղական ծորեն կլինի, չլինի, մտածում են, որ Ռուսաստանից կարողանալու են շարունակաբար վերել, բայց դա պետական քաղաքականության տրամաբանություն չի։ Մենք պետք է դուրս գանք այդպես ՆԽՄ-ի շահին, ավելի երկարաժամկետ նայենք։ Մեզ դա է պակասում, 2024 թվականը պետք է լինի երկարաժամկետ ծրագրերի, ռազմավարությունների մշակման եւ իրականացման դարի։ Դա լինի պարենային անվտանգության, հյուսիս հարավի կառուցման, տնտեսական, սոցիալական տարբեր ուղղություններով։ Պարոն Պարսյան, ըստ էության ստացվում է, եթե ամփոփենք, ապա այս իշխանությունների կողմից դաշտնետված տնտեսական հեղափոխության դոկտրինը ամբողջությամբ ձախողված է, որովհետև ինչպես դուք արդարացիորեն նշեցիք, հա, եթե այսպես տնտեսության կառուցվածքը եւ որակը ուսումնասիրում ենք, եթե չասենք ոչինչ չի փոխվել, ապա կենսական ոլորտները էլ ավելի այսպես հետընթաց են գրանցել։ Հիմա փորձենք հասկանալ, ինչ պետք էր արվել այս 5 տարիների ընթացքում, ինչ էր իրենից ենթադրում այդ դոկտրին արդյոք, այս իրավիճակների ենթադրում, եւ որպեսզի օբյեկտիվ լինի մեր զրույցը, հա, կամք չկար, ռեսուրս չկար, թե իսկապես արտաքին միջավայրն էր այստեղ ազդեցություն ունեցել, որ հանգեցինք նրան, ինչին հանգեցինք։ Գործող իշխանությունների տնտեսական հեղափոխությունը սկսվեց եւ ավարտվեց այդ հայտարարությամբ։ Նրանց, այսպես ասած, հայտնի քայլերից են ՀԴՄ-ների հեղափոխությունը, բայց դա էլ իր արդյունքները անշուշտ չտվեցին կամ սահմանափակ տվեցին։ Պետք է արձանագրենք, որ գործող իշխանություններին հաջողվել է մասամբ կրճատել ստվերը մեր տնտեսության մեջ, ինչը նաև որոշակի տնտեսական ակտիվության ցուցանիշ է ապահովել։ Դա որպես, այսպես ասած, 5 տարիների ձեռքբերում կարող ենք արձանագրել, դրական ցուցանիշ պետք է գրանցենք, բայց տնտեսության մեջ որակական փոփոխություններ մենք չունենք։
ինչպես նախկինում, այնպես էլ հիմա Հայաստանը համարվում է տարածաշրջանի եւ ԱՊՀ երկրների ամենաաղքատ երկիրը։ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը ամենաաղքատ երկրի կառավարությունն են այս տարածաշրջանը։ Դա պետք է հասկանալ այդ ցուցանիշները երկնիշ, որ նրանք հայտարարում են, դա պետք է մարդկանց կենսամակարդակի, որակի վրա էական ազդեցություն թողնել, բայց այս պահին չունենք այդ փոփոխությունները։ Անշուշտ 15 տարիների ընթացքում մեծ ազդեցություն թողեց նաև 20 թվականի պատերազմը, բազմաթիվ ծրագրեր, նախաձեռնությունները սառեցվեցին, դադարեցվեցին, անվտանգային խնդիրները եկան առաջին պլան եւ այլն։ Անվտանգային խնդիր ունեցող երկրում ներդրումային տնտեսական քաղաքականությունը իրականացնել շատ դժվար է, եթե չասեմ անհնար։ Չնայած Հայաստանի կառավարության մեջ կան մարդիկ, որոնք կարծում են, որ ներդրումները կարող են զսպել, հա, ադրբեջանցիներին, որը անշուշտ նոնսենս է, այսինքն մենք պետք է անվտանգություն ստեղծենք, հետո նոր ներդրումներին հրավիրենք, ոչ թե օրինակ Երասխի գործարանի օրինակով ամերիկացիներին ասենք, Երասխում գործարան կառուցեք, դա կզսպի ադրբեջանցիներին, տեսանք, չզսպես։ Այսինքն ճիշտ հակառակը պետք է անել, իսկ դրա համար պետք է բավական մեծ ուշադրություն դարձնել անվտանգային խնդիրներին, ենթակառուցվածքներին, զենք-զինամթերքի ձեռքբերմանը եւ ամենակարևորը հասարակության համերաշխության այդ կարևոր առաքելությունը պետք է իրականացնի իշխանությունը։ Մեր հասարակությունը շարունակաբար մնում է այդ սև սպիտակի այդ բաժանման մեջ, ինչը շատ է թուլացնում մեզ։ Մենք այդ ամենամեծ խնդիրը կարծում սա է, որ պետք է իշխանությունները կարողանան լուծել, եթե ուզում են տնտեսական, քաղաքական թրիշ կարզանագրել, հա, Հայաստանի պարագայում։ Դրանից օգտվելու ենք բոլորս, անկախ դրանից իշխանության մեջ են, ընդդիմության մեջ են։ Դա մեր ցանկությունն է։ Մենք բոլորս էլ ցանկանում ենք ապրել Հայաստանում, մեր հողի վրա, եւ հանուն դրա պետք է ամեն ինչ անենք, որքան է սիրենք, չսիրենք իշխանությանը, բայց մենք պետք է անենք այդ բոլոր քայլերը մեր երկիրը հզորացնելու, կայունացնելու համար։ Եվ դրա համար թիմեք խնդիրը մեր տնտեսական, սոցիալական, քաղաքականության վերանայումն է, նաև պետական կառավարման համակարգի ամբողջության փոփոխությունը։ Շատ անարդյունավետ է գործում պետական համակարգը։ Մի օրինակ բերեմ։ Երբ առաջի տարիներին կառավարությունը, այսպես ասած, երբ որ մեղադրում էինք, ասում ենք դուք թերակատարում եք կապիտալ ծախսերը, այսինքն շենքերի, շինությունների, ճանապարհների, ջրատարների կառուցումը, նրանք ասում են, դե մենք պատկատներ չենք անում, կաշակ չենք վերցնում, դրա համար թերակատարում ենք։ 5 տարի անցավ, բայց նրանց թերակատարումները շարունակվում են։ 2023-ին ընդհանուր կապիտալ ծախսերի ծրագիրը թերակատարվել է։ Լավ չէ, շարունակում են ատկատներ չվերցնել, պարոն Պարսի։ Մենք արդյունքում ունենք թերակատարված ծրագիր, 51%-ով թերակատարված ծրագիր, այսինքն մեր ժողովրդին պետք է ճանապարհ, ենթակառուցված, դպրոց, ջրատար, ջրամբար, այսինքն այդ ծրագրերը չեն կարողանում կատարել։ Այո, թոշակ բարձրացնելը շատ հեշտ է, մի հրամանով կարաս 5% բարձրացնես, բայց ջրամբար կառուցելը, ջրատար կառուցելը, դրա համար ջանք է պետք, աշխատանք է պետք, մրցույթ է պետք կազմակերպել։ Հյուսիս հարավը, որը Հայաստանի համար ոչ միայն տնտեսական, այլ նաև քաղաքական անվտանգային խնդիր ունի, միջև հիմա ոչ մի բան չեն կարողանում անում անել։ Տարիներ շառնակ խոսում են, հեսա նախագիծը կանենք, հեսա կներկայացնենք, այս կանենք, այն կանենք, բայց արի տես արդեն 2014 տարի անց է, բայց հյուսիս հարավի ընդհանրապես 10%-ն է կիսատ բրատ այս պահի գործում։ Իսկե մենք թերակատարում ենք այն ամեն ինչ, որ կարող ենք անել, դա մեզանից է կախված։ Սա արտաքին գործոններով պայմանավորված չէ։ Մենք սիրում ենք ամեն ինչ դրսի վրա գցել կամ մեղավոր գտնել, բայց սա մեր ներքին խնդիրներն են։ Մենք վատ կառավարիչներ ենք, գլուխ են գովում շատ հաճախ լավ շինարարներ ունենք եւ այլն, բայց փաստացի մենք չենք կարող խոշոր ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնել, բարեփոխումներ իրականանել, որը կբերի երկարաժամկետ տնտեսական աճ։ Միշտ էլ կարելի է որևէ պաշտոնյայի գտնել, աշխատանքից հանել եւ ցույց տալ, որ արդար ես։ Լավ, դրանից փոխվեց, համակարգը փոխվեց, Նիկոլ Փաշինյանին հաջողվել է մասամբ քանդել նախկին համակարգը, բայց նոր համակարգ ինքը չի ստեղծել եւ հիմա ունենք իրական քաոսային իրավիճակ պետական մասնավոր համակարգերում։ Հինը քանդված է, նորը չի ստեղծվել։ Եվ այդ քաոսը որքան երկար տևի, այնքան մեր տնտեսական զարգացման հեռանկարը ավելի է դժվարանան։ Շատ լավ, եւ վերջում ժամանակը սուղ է, բայց կխնդրեմ ձեզ հակիրճ, այս տարին մեկնարկել ենք տարբեր դրամաչափերի, տարբեր մեծության եւ մանրության սոցիալական խնդիրներով, կարմիր գծերից, թենիսի կորտերից, մինչև ցնցուղ եւ կախիչ օպերացիա։
Այս ամենի արդյունքում, պան Պարսյան, չեմ ուզում ասել, մոռացության տրվեց, հոդս ցնդեց, բայց գուցե լռության տրվեց Արցախը. Ինչու այսօր մարդիկ ավելի այսպես քննարկման առարկա են դարձնում կարմիր գծերը և ցնցուղը, բայց ոչ Արցախն ու Արցախահայերին, որովհետև օրվա իշխանությունների կողմից դաշնետված, այսպես ասենք, հա, ապրանքն է դառնում պատճառը, որպեսզի քաղաքացին, հա, իր մասնակցությունը ունենա տվյալ ձևաչափով, տվյալ ապրանքի շրջանակներում, թե ավելի խորքային հարցեր կան։ 2020 թվականի պատերազմ, ինչպես նաև 23 թվականի Արցախի հայաթափումը բավականին խորը վերք է թողել մեր հասարակության մտքի խղճի վրա։ Եվ իշխանությունները ոչ թե փորձել են այդ վերքը բուժեն, սպիացնել, այլ ավելի են խորացրել։ Վախերը մարդկանց բավականին մեծ է, և երբ որ մարդկանց հետ խոսում ես Արցախի մասին և տարբեր անվտանգային խնդիրների մասին, նրանք միանգամից ասում են, որ մենք չենք կարող, հա, դրատակ մտնել։ Այսինքն նրանց հաջողվել է ներքին և արտաքին նաև խաղացողների միջամտությամբ այդ մարդկանց մեջ այդ հավատը կոտրել սեփական ուժի, հաղթանակի։ Այսինքն իրենք որոշիչ չեն, այո։ Իրենք որոշիչ չեն։ Եվ դա հանգեցրել է ուղղակի անտարբերության, համատարած անտարբերություն։ Նույնիսկ անտարբերություն մենք կարող ենք արձանագրել որ կա արցախցիների մոտ, նույնիսկ որ նրանք էին առաջին շահառուն, հա, այս գործընթացներից։ Ցավոք պետք է ասեմ, այդ անտարբերությունը օրեցօր ավելի է խորանում, և դրա դեմ առնելու համար մեզ իրոք ազգային զարթոնք է պետք, նոր հաղթանակներ են պետք, որը կոգևորի մեր ժողովրդին։ Մեր քաղաքական ընտրանին այդ առաքելությունը ունի, նրանք պետք է իրենց օրինակով ցույց տան հաղթանակի ուղի, իրենց օրինակով ցույց տան ինքնազոհություն, նվիրում, և վստահաբար կարող եմ ասեմ, որ մեր հայության մեջ այդ պորտքումն է կլինի։ Մենք այդպիսի օրինակների կարիք ունենք այս պահին, որ կարողանանք դաստիարակել, առաջնորդել մի ողջ ժողովրդին։ Այդ օրինակները, երբ որ լինեն, ես վստահաբար կարող եմ ասեմ, 1-2 օրում կունենանք արագ փոփոխություն և ինքնավստահության կտրուկ աճ։ Մենք պետք է փորձենք այս 24 թվականի ընթացքում այդ ընտրանին ձևավորել և առաջ մղել, և նրանք մեծ անելիք ունեն և Հայաստանում, և Սփյուռքում, և ազգային համերաշխությունը այստեղ կարևոր սոսինցն է, որ պետք է այդ ամենը ապահովի։ Ես հեռու եմ այն մտքից, որ մենք ներսում թշնամիներ ունենք, ես չեմ փորձում ներսում թշնամիներ գտնել, բայց մենք ունենք անկարող մարդիկ, հիմար մարդիկ նույնիսկ ունենք, բայց նույնիսկ այդ մարդկանց պետք է փորձենք համախմբել, հա, կարևոր գաղափարի շուրջ։ Իշխանության ընդդիմության հարց չէ, ներկայումս Հայաստանի գոյության, հայության գոյության հարցն է։ Մենք ցանկանում ենք ապրել Հայաստանում, և դրա համար պետք է ամենենք ամեն ինչ, մի կողմ թողնելով մեր անձնական շահերը, ներ խմբային շահերը։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, եթերում Պրեսկենտրոն հարցազրույցներ, և մեր հյուրներ՝ տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Կհանդիպենք։